Հայերը քոչարի պարեցին Բունդեստագի մոտ ու դանկե բացականչեցին, հենց լսեցին Գերմանիան ճանաչեց ցեղասպանությունը։ Մեկ տարի առաջ էր։ Այդ օրը Բունդեստագի падգամավորները անմռուկով էին մոտենում ամբիոնին ու հայեր են սկսում ելույթները, սիրելի հայեր։ Ճանաչման գործընթացում ակտիվ էր Դիտմար Նիտանը։ Գերմանական խորհրդարանում հնչած դատապարտող բանաձևի հեղինակներից մեկն է։ Այդ օրն էլ կրկնեց համոզմունքը։ Լինելով Թուրքիայի դաշնակիցը, տարիներով լռել են։ Ժամանակն է կատարված ցեղասպանություն կոչել։ Դա հունիսի 2-ն էր, ճիշտ այն օրը, երբ գերմանական դատարանը 96 տարի առաջ արդարացրել էր Սողոմոն Թեհլերյանին, ու հիմա դարձյալ հունիսի 2-ին բանաձևի հեղինակը ծիծեռնակաբերդում է գլուխ խոնարհում սրբադասված նահատակների հիշատակին։ Իմ պարտքն էի համարում, որ Գերմանիայի խորհրդարանը ոչ միայն հայերի ցեղասպանությունը ճանաչեր, այլ նաև իր բաժին պատասխանատվությունը։ Թուրքիան գերմանացի падգամավորներին սպառնում էր բանաձևի քվեարկության ժամանակ, ճնշում է նաև հիմա։ Բազմաթիվ թուրք ընկերներ ունեցող Դիտմար Նիտանը նրանց ասացն է փոխանցում. Թուրքիայի հասարակությունը ընդունում է իր անցյալը։ Թուրքիայի քաղաքացիներն իրենց քայլերում ու գիտակցությամբ շատ ավելի հեռու են գնացել, քան իրենց կառավարությունը։ Ու նույնիսկ ճնշման պայմաններում Դիտմար Նիտանը պնդում է, ճանաչման գործընթացը ավարտված չէ, հաղթական մի փուլին, մյուսը պիտի հաջորդի։ Հայոց ցեղասպանության թեման պետք է մտցնել դպրոցական ծրագիր, պատմության դասագրքեր, Գերմանիայում հսկայական արխիվային նյութեր կան։ Անմար կրակի մոտ գերմանացի падգամավորը երկար լուր կանգնեց, հետո խոստովանեց։ Այդ պահին այնպիսի բաներ էր մտածում, որ անգամ ամենահմուտ հռետորները չեն կարող բարերով արտահայտել։ Բունդեստագի падգամավորի կրծքին իր քաղաքական ուժի խորհրդանիշ վարդն է։ Կարևոր է ոչ թե այն, ինչ կրծքին է, այլ այն, ինչ սրտում է, ասաց ու գրպանից հանեց անմորուկը։ Այն միշտ ինձ մոտ է։ Անմորուկը կրծքին նախագահական գնացած Բունդեսթագի падգամավորին անակնկալ էր սպասվում։ Նախագահը նրան մխիթար գոշ մեդալ է հանձնում։ Պարգևի մասին խոսելիս Դիտմար Նիտանն ասում է, երբեք պարգևի համար չի աշխատել։ Կարևորը պատմական ճշմարտությունը վերհանելն ու ապագա ցեղասպանությունները կանխելն է։ Եվ ցեղասպանագետ վիզերի խոսքը մեջ բերեց, ով մոռանում է զոհերին, նրան սպանում է երկրորդ անգամ։ Անմար կրակի մոտ ծաղիկ դնելուց, հարսազրույց տալուց հետո Դիտմար Նիտանը հանկարծ ասաց. «Թույլ տվեք նորից մոտենամ անմար կրակին»։ Ուզում էր այդտեղ մենակ մնալ։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։